Այսօր հունիսի 12-ին ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի վերջինիս նսկսվեց Russia Today լրատվական գործակալության ղեկավար Դմիտրի Կիսելյովի նախորդային խորհրդարան կատարած այցի մանրամասների քննարկմամբ։ Պուտինի ոչ պաշտոնական խոսնակ եւ ռուսական պետական քարոշչությունը տարածող Կիսելյովը վերջերս Ռոսիա ալիքի եթերում հայտարարում էր, որ Ռուսաստանը կարող է ամերիկան վերածել ռադիոակտիվ փոշու։ Նույն մարտը հունիսի 11-ին էլ Հայաստանի ազգային ժողովում մեղադրանքեր հնչեցրել, որ Հայաստանում ռուսերենի դերը նվազել է, եւ ասել, որ Հայաստանի անվտանգության միակ երաշխավորը Ռուսաստանն է։ Նա պահանջել էր մեր երկրում ավելացնել ռուսալեզու դպրոցների թիվը, այլապես դա կազդի անվտանգության ոլորտում հայ-ռուսական համագործակցության վրա։ Երեք անթույլատրելի իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանի խորհրդարանում։ Ռուսաստանցի լրագրող Դմիտրի Կիսելյովը հայ-ռուսական խորհրդարանական ակումբի նիստի ժամանակ անհարգալից տոնով եւ ենթատեքստով հայտարարություններ է արել Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի, հայ ժողովրդի նահատակների եւ հայոց լեզվի հասցեին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը պետք է քննարկի Դմիտրի Կիսելյովին Հայաստանի Հանրապետության տարածքում պերսոնա նոն գրատա անցանկալի անձ հայտարարելու մասին հարցը։ Խստորեն դատապարտում եմ նաև նիստին ներկա Հայաստանի ազգային ժողովի պատգամավորների պահվածքը, որոնք չեն գտնվել անհրաժեշտ բարձրության վրա, եւ կարծում եմ, որ Հայաստանը պետք է բոլոր օտար երկրացիներին հստակ ուղերձ հղի, որ նման պահվածք ունեցող յուրաքանչյուր օտար երկրացի արժանանալու է հստակ հակահարվածի։ Շնորհակալություն։ Եղել է քննարկում, քննարկումը վերաբերվել է բազմաթիվ հարցերի, հարգալից փոխադարձ մթնոլորտում եւ պատգամավորները լսելով կարծիքը մեր հյուրերի ներկայացել են իրենց կարծիքը։ Բարի անհրաժեշտ է հրավիրել տարբերվող կարծիք ունեցող պատգամավորների, որպեսզի երբ վիրավորում են մեր ժողովրդին, կարողանանք պատասխան տալ եւ ոչ թե միայն մեծամասնության։ Պարոն Բաբուխանյանը ուղղակի ստում է, որովհետեւ այդ հանդիպումը ամբողջությամբ դրված է համացանցում եւ որտեղ հստակ երևում է, որ մի շարք հայ ժողովրդի հասցեին վիրավորական եւ հայոց պետականությանը սպառնացող ցինիկ արտահայտություններ են արվել։ Հիշեցման կարգով ցինիկ կամ կինիկ բառի արմատը շուն բառն է։ Հին Հունաստանում ցինիկ էին անվանում մարդկանց, որոնք շամպես հաճում էին հասարակության վրա վիրավորելով վերջինիս։ Պահանջում ենք հետ այսու զերծ պահել հայոց խորհրդարանը նման հաճոցներից։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, ուշադիր, ես կարծում եմ, ահա որտեղից է գալիս, որ ժողովուրդը երբեմն մեզ չի ընդունում, սա խորհրդարանի դալիճ է, դրա համար ասեցի, եթե անհրաժեշտ է, առանձին նորից կքննարկենք։ Հայաստանի Հանրապետությունում պետական լեզուն հայերենն է, ես խնդրում եւ պահանջում եմ, ետ այսու ազգային ժողովում տեղի ունեցող որևէ քննարկում, որևէ խորհրդակցություն, որևէ բանավիճային ակում պետական լեզվի կարգավիճակը պահպանել եւ ապահովել թարգմանությունը։